Դուք գիտեմ, որ Երևան եք դատերին ինչ ավարտ ունեցան։ Այս պայթորությամբ հայրս եւ որդիս ազատ է արձակված, վարչական վարույթ է կիրառվել։ Վարչական վարույթ։ Սահմանափակումներով, եթե չեմ սխալվում, հայրը սահմանափակումներով ժամանակ։ Ոչ, որդիս էլ հետո։ Ու այդ պատահականը չի։ Որ չմասնակցել, երկուսն էլ, իհարկե, երկուսն է ակտիվ ազդեցություն ունեն իմ այս process-ների մեջ եւ երկուսին էլ սահմանափակեցին, պլյուս դրան նաեւ իմ հավագանու տեխնազուներից մեկին նույնպես նաեւ ակտիվիստներից էլի մարդ կա, նորից նույնպես սահմանափակեցին եւ այս երկու օրն էլ քարոզարշավի հետ կապված ամբողջությամբ իմ մոտ քարոզարշավը պրավալ գնաց։ Պարոն Գրիգորյան, ես հասկանում եմ դա մարդկային առումով, բայց տեսեք, մեկին պրավայի համար են կանչում, ասում են քաղաքական հետապնդում է, մեկին ձայնագրում են, որ խոսման դրակաշարքից գալիս են ստուգում են, ասում են քաղաքական հետապնդում է, մեկին ձայնագրում են ակտիվիստին տանում են, ասում են քաղաքական հետապնդում է, բայց ինչ ռեակցիա պետք է տա իրավապահ համակարգը, եթե կան նման հայտարարություններ, նման ձայնագրություններ եւ նման ինքնախոստովանող արդեն անձինք 3։ Բա ինչ անի։ Ես չգիտեմ ով կա ինքնախոստովանած անձիկ կան թե չկան, մենք բացարձակապես նմանատիպ ինֆորմացիա չունենք ինքնախոստովանած անձանց հետ կապված, իշխանությունը կամ իրավապահ մարմինները պիտի հավասարաչափ աշխատեն այդ պարագայում եւ այդ աշխատանքը չպիտի լինի միայն ընդդիմության դեմ եւ այդ ամբողջ ճնշումները, այդ ամբողջ խնդրահարույց դեպքերը աշխատի ընդդիմության դեմ։ Ընդամենը իրավապահ մարմինները պիտի այդ տարբերակով աշխատեն, չնայեն ընդդիմադիրների հետ կապված մի փոքր խնդիր լինի, մի փոքր հարց լինի, ընկնեն ընդդիմադիրների հետևից, կանգնեցնեն, կասեցնեն, խանգարեն, որովհետեւ իրանք կարողանան նույն գործընթացը ակտիվ կազմակերպել Գյումրի քաղաքում։ Դուք երեք անձնական Սարիկ Մինասյանին եք մեղադրում, որ նա է կազմակերպել, հիմա էլ եք այդ կարծիքին։ Ուրեմն անձնական Սարիկ Մինասյանին մեղադրելը այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջի համարը Գյումրի քաղաքում ներկայացնում է Սարիկ Մինասյանը։ Բնականաբար յուրաքանչյուր բան պիտի պահանջես կամ պիտի մտածես, որ հենց պայմանավորված է իրանով։ Ինքը պիտի կարողանա այս դուք չգիտեմ, պիտի որ այդ կանը լավ պատկերացնեք, Գյումրին փոքր քաղաք է եւ Գյումրիում նմանատիպ բաները շատ բուրըն է ընդունվում եւ շատ ցավոտ է ընդունվում եւ յուրաքանչյուրս պարտավոր ենք քաղաքականությունը քաղաքականություն, բայց եթե ներկայացնում ես ինչ-որ քաղաքական ուժ ու այս պարագայում առաջի համարն ես դու ներկայացնողն ես, այն որ Երևանից եկել են այդ հյուրի կարգավիճակով, պատգամավորներ կամ կուսակցական ակտիվիստներ, իրանք եկել են հյուրի կարգավիճակով, այստեղ առաջի համարը դու ես ու դու պիտի կարողանաս այդ ամեն ինչը կոնտրոլի տակ պահել, որպեսզի վաղը նրանք գնալու են այս քաղաքի մեջ այդ ամբողջ խնդիրների հետ դու ես մնալու։ Դրա համար պիտի առաջի համարը ունենա այդքան հնարավորություն, երեք իմ ասած այն էր, որ պիտի կարողանա կոնտրոլի տակ պահել ամեն ինչը։